Արցախի հանրային հեռուստատեսությունում աշխատանքային երկու շաբթին շաբաթօրյակով է մեկնարկում։ Նախագահի հանձնարարականի համաձայն բոլոր հիմնարկ ձեռնարկությունների ղեկավարներին հանձնարարվել է սեփական միջոցների հաշվին կազմակերպել շենքերի ու հարակից տարածքների ձնամաքրման աշխատանքները։ Վաղ առավոտից Ստեփանակերտի բոլոր փողոցներում աշխատանքային եռուզեռ էր։ Բոլորը լցվել են քաղաքը մաքրելու գործին։ Նախ մաքրում են աշխատավայրերի տարածքները, այնուհետև հարակից փողոցները։ Քանի որ ձյան առատության պատճառով քաղաքապետարանն էլ չի հասցնում մարդկանց երթը, անվտանգ երթը հենց բավարարել, դրա համար մենք էլ մեր կողմից մեր աջակցություն ենք ցուցաբերում, որպեսզի քաղաքացիները կարողանան համեմատաբար գոնե հարմար ճանապարհով անցնել, ինչպես տեսնում եք, բարձրացում ստացվում է։ Գյուղատնտեսության նախարարության աշխատակիցների խոսքով այստեղ աշխատանքները մեկնարկել են կիրակի օրվանից եւ այսօր էլ շարունակում են։ Այս պահի դրությամբ առաջնահերթ հանրական մեր համար տրված է, որպեսզի սկսենք նախարարության հարակից տարածքները մաքրել։ Իհարկե, ի սկզբանե պետք է մաքրենք նախարարության տարածքը, որը որ կխթանի աշխատողների աշխատանքի ներկայանալուն, եւ հնարավորինս կփորձենք արդեն ընդլայնվել աջուձախ դեպի հարևան ծառայություններ։ Ուժեղացված ռեժիմով շաբաթօրվանից աշխատանքի անցած ներքին գործերի նախարարության աշխատակիցները մեր նկարահանումների պահին Մայրաքաղաքի Սասունցի Դավիթ փողոցում էին։ Իրականացվող աշխատանքներին տեղում ծանոթացել է ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանը։ Նախարարության 50 աշխատակից ընդգրկված է ձնամաքրման աշխատանքներում։ Ոլորտի պատասխանատուների խոսքով անհրաժեշտության դեպքում թիվը կավելանա։ Ներկա պահին կատարում ենք Սասունցի Դավիթ փողոցում մայթերի ձնահեռացման աշխատանքները, շարունակվելու է պարբերաբար աշխատանքներ, փողոցը ավարտելուց հետո անցնելու ենք հերթական փողոցներին։ Աշխատանքները կշարունակվեն այնքան ժամանակ, ինչքան որ պետք կլինի, ինչքան որ անհրաժեշտ է, որպեսզի մեր ժողովուրդը կարողանա հնարավորինս չափ անվտանգ երթևեկություն իրականացնել։ Առատ Դիան հետ ավելացել է շինանյութերի խանութներ այցելողների թիվը։ Պահանջարկ ունի այն, ինչով հնարավոր է Դիան ուսառույցի դեմ պայքարել։ Ճիշտ ասած, սպառվել են առաջին Դիան օրը, հիմա էլ մնացած լապատկաններն են տանում են, որով մի քիչ մաքրել է, էլի, ջունը։ Համարյա թե բան չի մնացել, բերի տարին։ Հանրապետությունում տեղացած առադիան պատճառով հանգստյան օրերին էլ չհանգստացած համայնքային կազմակերպությունները այսօր էլ նույն եռանդով շարունակում են աշխատանքները։ Ասում են, իրենցից կախված հնարավոր ամեն բան անելու են քաղաքը ստեղծված իրավիճակից ժամ առաջ ազատելու համար։ Մենք մեր պարտականությունը մեր ժողովրդերանը մենք վերահղը մաք ունի կարին քաղաքը մանկյան։ Մեր օգնությունը ցահելի վերանմուք, ովակ մենք ծորքային։ Շնորհակալության ու երախտիքի խոսքերի հասիատերերը քաղաքապետարանի աշխատակիցներն են, բոլոր այն սրտացավ մարդիկ, որոնք 3 օր շարունակ չդադարող ձյան պայմաններում արել են հնարավորն ու անհնարը՝ լուծելու անսպասելի ձյան առաջացած բազում խնդիրները։ Շատ գոհ ենք մեր Ստեփանակերտի մաքրումներից, շատ շնորհակալություն բոլոր երիտասարդների, մեր քաղաքապետարանին, ովքեր որ փողոցում են մաքրել մեր փողոցները, մենք նույնպես անում ենք հնարավորինս ամեն ինչ։ Լավ են գործան։ Մեր քաղաքապետարանը թխալատարա, մալացի։ Սա մաքրման ավտոնին օրեկան 2-3 անգամ կյամնստը մաքրում։ Աղն այսօր առավոտ աղն ցանալ։ Մաքրում դասը ճանապարհը մաքրելի։ Տրադվարներն ամնան, որ մի քիչ դեսար ցառած այլ երևի։ Ճանապարհները մաքրելու հետ մասնակի վերականգնվել է նաև ներքաղաքային ավտոբուսների աշխատանքը։ Բազմաթիվ քաղաքացիների համար տեղացած ձյունը նաև ստեղծագործելու հնարավորություն էր։ Երևանի ցամացանցում տարածվում է հայտնի լուսանկարը, որտեղ պատկերված է Ձյունակերտ Սուրբ Ամենափրկիչ Ղազանչեցոց եկեղեցին։ Արևից առաջ ստեղծագործությանն ու հեղինակին մեր տեսախցիկն է այցելել։ Հեղինակը, նկարիչ դիզայներ Գևորգ Սարգսյանը, այսօր էլ խնամքով մաքրում է եկեղեցու վրա նստած ձյունն ու մեծ հավատով սպասում Շուշի վերադառնալու համազգային դարձած երազանքին։ Գաղափարը հղացավ հետևյալ կերպ. Քանի որ կար ՅՈՒՆԵՍԿՕ-ի ընդունած բանաձևը Արցախի հպշարդաների հետ կապված ու նաև ՄԱԿ-ի ներկայացուցիչների անօրեն այցելությունը Շուշի ինձ մաղեց այն բանի, որ ընտրեմ թեման Ղազանչեցոց եկեղեցին։
Չնախատեսված այցով Ստեփանակերտի կենտրոնական հրապարակ հասած այս ձնեմարդը հավանաբար դեռ երկար կմնա այստեղ։ Հիդրոթերապևտաբանների կանխատեսումների համաձայն տեղումները կշարունակվեն առաջիկա օրերին ևս։ Այնպես որ քաղաքը մաքուր պահելու հարցում բոլորիս մասնակցությունն ուղղակի անհրաժեշտություն է։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։